Բարև ձեզ, բարեկամներ, եթերում նորից գդիկ շոունը, այսօրվա թեման պարավ բիձա սենց իրավիճակներ, գնացինք առաջ. Արա, ոպշում ես մահը ընգնում է միատ պարավի հետևից, ես պարավը ջոգումը, որ եկել է հետևից պախնումը, արա, սաղ կալակը պախնում է ջոգումը հետևից գալիսը, տենում է մանկապարտեսկը պախնում, մտնում է մանկապարտես, մտնում է այն ժամանակ, ենց որ երեխեքը արդեն ճաշ են ուտում, մտնում է մնա տաման, վեկալում է աթոր, վեկալում, նստում է գթալը, վերցում է սկսում է ճաշ ուտել, ես մահը գալի կայնում է կողը հարցնում, ասում է, բալիկ ջան, ինչ ես անում, ասում է, չես տենում, ճասիկ եմ ուտում, ասում է, դե կերկեր, որ գնանք բաբայան ենք. Ես բիձեն հայաթը նստած ալում երեխեքը խաղում են մեկին կանչում, ասում է, դու թորն ես, ասում է, ես ինչի թորն եմ, ասում է, պապը լավ մարդ էր, իսկ տատը շատ լավ կնիկ էր, անձամբ եմ ճանաչում, փորձել եմ. Երկու բիձա իրար հետ խոսում են, ես մեկ են մեկին, ասում է, յանըմ խիտը ուս հարսնիքին չէ կար որ, ասում է, դե ծերս փող չկար, ոնց գայ, արե, բա չես ամաչում, մենք 1000 տարվա անգեր ենք, մեկիս պարտ, կան է իր գայիր։ Միատ երեխը գալի գորում է, արդիկ տատի, տուն նա գևորիկը, ասում է, հա, տուն նա, ազիս ճան, բայց հաց հա ուտում, ասում է, կուզես դու էլ հաց ուտես, ասում է, հա, կուզեմ, ասում է, դե գնա ձեր տուն, կեր արի։ Ես պիձեն հարևանի տղուն, ասում է, գևորիկ, ինչի չես ամուսնանում, ասում է, դե գուրգեն պապի, ամուսնանամ, ինչ անեմ, ասում է, որ չգիտես, ինչ պտի անես, ավելի լավ է չամուսնանաս տղա ջան։ Արա մեկը գալի, ասում է, վալոդ պապի, արա խմելու էդ ոնց ես, ասում է, շատ լավ եմ, ասում է, պարնելու էդ ոնց ես, ասում է, աշյան տղա, պա երկու գործում է մարդու կտան։ Ասում է, սիրելիս, հուսով եմ չենք շտապել։ Արա միատ սպիտակ մազերով բիձա, ոպշում ավտոբուզի մեջ մեր ճայել աղջիկ անընդհատ աշքովա տալի, անընդհատ աշքովա տալի, ես աղջիկը գժբում, ասում է, տոտ բիձա, լսի, գոնե սպիտակ մազերից է տամաչի, ես ինչ ձև ես քեզ պահում, բիձը ֆռում, ասում է, աղջիկ ջան, մասիսի գագաթն էլ ա սպիտակ, բայց փեշերը հլը կանաչ են։ Տատը թորնուհուն խրատա տալիս, ասում է, միշտ հիշի, պալա ջան, ականջի տողարա, տղամարդկանց չհավատաս, տղամարդիկ հավի նման են, տնից 10 մետր հեռու գնացին, էլ տերը չես։ Արա մեկը ոպշում մոլորվում է, ասում է, լավ, էլ նա տուն ճարեմ մութը ընգնում եմ, գիշերն անսկսնեմ առավոտը լուսը բացվի գնամ, գնում եմ միատ խրճի թարաստվում, դուռը ծեցում եմ, միատ տատի ա դուռը բացում, ասում է, տատի ջան, տեղտում ենամ, էլի, մա պալա ջան, չեմ կար, ասում է, ճայել աղջիկ թորուն եմ, ասում է, մենք էլ մի սենյակ այն, մա ոնց քեզ տեղավորցնեմ ըստ է, արա տատի ջան, ասում է, այդ ցավը տանեմ, ոչ մի բան ինձի պետ չի, ասում է, միատ անկյունի վրա պարկեմ, քնեմ լուսը բացվի գնամ, հանգարց չմտածես, ես ուրիշ բաներ կանեմ, աշկ կդնեմ թորանդ վրա, բանեսյանեա, տատին ֆռում, ասում է, տղա ջան, համի դու կատակ ես անում, թե տիպի տապոր ես։ Մի խոսքով էսքանը, չենք մորանում բաժանորդագրվել ու չենք մորանում սեղմել լայք, հաջողություն, մինչ վաղը։